Կարելի է ասել, որ երկաթուղային ճանապարհը մասնակի վերականգնվել է, քանի որ երկու գնացք բարձված ցորենով արդեն Հայաստանը ընդունել է եւ կընդունի, այսինքն ցորենի հետ կապված ամեն դեպքում գնացքները պարբերաբար գալու են Հայաստան։ Երկաթուղային նոր ճանապարհը վերականգնման փուլում է գտնվում, ասենց եկեք անվանենք։ Երկաթուղային։ Երկաթուղային։ Առայժմ միայն երկաթուղային։ Այո։ Ինչ որ բան խանգարում է մյուս քայլերը անել։ Ինձ թվում է ժամանակ է պետք ուղղակի։ Իսկ ինչու միայն ցորեն։ Ցորենը դա ալֆա կատեգորիայի ապրանք է Հայաստանի համար, կարևորագույն։ Կարծում եմ ուղղակի քաղաքական որոշում է կայացվել սկսել ցորենից։ Բայց ես տեղյակ եմ, որ այս պահին բանակցություններ են վարվում նաև այլ ապրանքների մատակարարման մասին։ Ուղղակի մենք ունենք բավականին բարդ երկար ճանապարհ անցնելու, մինչև կարողանանք լիարժեք վերականգնել դա, որովհետև կունենանք բազմաթիվ բարդություններ իրականում։ Հեշտ բան չի, հեշտ ճանապարհ չի, ունի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ խնդիրներ, որոնք որ մենք բոլորս միասին պետք է փորձենք լուծենք։